Ուզում եմ ելույթը սկսել Սաղմոսով։ Սաղմոս համար 24, աղոթք վտանգի պահին, այսուհետև Սաղմոս Դավթի։ Դեպի քեզ Տեր, բարձրացրի հոգիս, Աստված իմ, քեզ վրա դրի հույսն իմ, թող ամոթով չմնամ և թշնամիներս չծիծաղեն ինձ վրա։ Բոլոր նրանք, ովքեր հույսով սպասում են քեզ, ամոթով պիտի չմնան, այլ ամոթով պիտի մնան անօրենները իրենց ունայնության մեջ։ Տեր, ցույց տուր ինձ քո ճանապարհները և քո շավիղները սովորեցրու ինձ։ Ինձ առաջնորդիր քո ճշմարտության մեջ և ուսուցանիր ինձ, քանզի դու ես փրկիչ Աստվածն իմ, և ես հանապաս քեզ եմ սպասում։ Հիշիր Տեր քո գթություններն ու ողորմությունները, որոնք հավիտենական են։ Իմ մանկության ու տհասության մեղքերը մի հիշիր, այլ հիշիր ինձ Տեր քո ողորմությամբ, ըստ քո բարության, քանզի դու քաղցր և ուղիղ ես Տեր։ Դրա համար էլ մեղավորներին դնում ես օրենքի գիտության ճանապարհի վրա, հեզերին առաջնորդում ես դատաստանի մեջ, հեզերին սովորեցնում քո ճանապարհները։ Տիրոջ բոլոր ուղիները ողորմություն ու ճշմարտություն են նրանց համար, ովքեր պահում են նրանց ուխտն ու վկայությունը։ Հանուն քո անվան Տեր, քավություն տուր իմ մեղքերին, քանզի շատացան դրանք։ Ով է այն մարդը, որ վախենում է Տիրոջից, Տերը նրան սովորեցնելու է իր ընտրած ուղին։ Նա բարության մեջ պիտի հանգչի, նրա սերունդը երկիրը պիտի ժառանգի։ Տերը զորացուցիչն է իր երկյուղածների և իր ուխտը նրանց է սովորեցնում։ Աչքերն իմ մշտապես Տիրոջն են ուղված, և նա պիտի հանի ոտքերս թակարդից։ Նայիր ինձ և ողորմիր ինձ, քանզի միամորիկ եմ և աղքատ։ Սրտիս նեղությունները խիստ շատացան, ազատիր ինձ իմ վշտերից։ Տես իմ նվաստացումն ու տառապանքը և թողություն արա իմ բոլոր մեղքերին։ Տես թշնամիներս որքան շատացան և անիրավ ատելությամբ ինձ ատեցին։ Պահպանիր ինձ և փրկիր ինձ, և թող ամոթով չմնամ, որ հույսս դրի քեզ վրա։ Ամբիծներն ու արդարները ինձ գցորտ եղան, և ես սպասեցի քեզ։ Փրկիր Աստված Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր նեղություններից։ Շնորհակալ եմ։ Հավանիչ տեսանյութը և բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։